Աշխարում մի քանի մարզական պատմություններ են կարողացել բավարարել հարվածային ամենաքննադատ մարզասերների պահանջները MMA-ի ոճում։ Որոշ մարզական կազմակերպություններ իրենց պայթյունավտանգ իրական գործունեությամբ ցնցել են թե մարզասերներին, թե ճանաչված պրոմոթերներին և թե ուրիշ աշխարհահռչակ մարզական ընկերություններին, որոնք են UFC-ն, Strikeforce-ը և Dream-ը։ Հրաչո Դարփինյանը հանդիսանում է այդ մարզական ընկերությունների մի մասնիկը, ներկայացնելով Հայաստանի Arm Fighting Federation-ն։ Հարգելի բարեկամներ, ներկայիս դրությամբ մենք գտնում ենք Հոլանդիայի Հեմսկերը, քաղաքում, որտեղ բնակվում է մեր հայ մարզիկ Հրաչո Դարփինյանը։ Քիչ անց կայցելենք նրանց բնակարան և կտեսնենք, թե ով է Հրաչո Դարփինյանը և ինչպես է անցկացնում իր առօրյան նա։ Ձեզ հետ է Հայաստանի կամեք ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը, անցնենք առաջ։ Ահա, ներկայացնենք Հրաչո Դարփինյանին, որը բնակվում է Հոլանդիայում։ Անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հրաչո, ինչպես է տրամադրությունը, լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ, ինստում է հայ հեռուստադիտողին, կհետաքրքրի, թե ինչպես է բնակվում հայ ազգի պարծանքը, հայ մարզիկ, MMA ոճի աշխարհի առաջնության բազմակի հաղթող Հրաչո Դարփինյանը։ Որպես հայր, թե ինչպես եք վերաբերվում Հրաչի որոշմանը այս մարզաձևում և որպես հայ մի երկու խոսք Հրաչի մասին։ Իհարկե, մինչև այս ճանապարհ անցնելին տղաս շատ սպորտաձևերով է զբաղվել, սկսած փշամարտից, դասական, կլասիկ ոճերի, ջյուդոյով, գրեպլինգով, ջյուջիցուով և այդ բոլոր սպորտաձևերի Հոլանդիայի չեմպիոնն է, անգամ բացարձակ քաշային կարգերում։ Անհրաժեշտության դեպքում ես ունենք մեր մեդալները, գավաթները և ես բոլորը ցույց կտամ, երբ որ ժամանակաշրջանում է ինքը հաղթել, ներկայացնեմ բոլորը ձեզ։ Մի քանի մրցանակներից, որը որ հաղթել եմ Չեխիայում, Պրագա քաղաքում, լիտվացի մարզիկ էր հակառակորդս, սա Հոլանդիայի չեմպիոն եմ դարել ընդշամարտով առաջին տեղ դերեմ գրավել և մնացածը տարբեր ջյուդո, ջյուջիցու, տարբեր մարզաձևերով և քիչ անց կարող եմ ցույց տալ մնացած քոնդավաճումները։ Ահա այն վայրը, որտեղ ազատ ժամանակ մարզվում եմ։ Լավ, հիմնականում աշխատում եմ այստեղ իմ շնչառության վրա։ Անցնենք առաջ, իսկ սա երբ է եղել։ Սա եղել է անցած տարի 2010 թվականի ապրիլի 24-ին, որին շատ լավ է տրամադրվել, 24-ը ապրիլի մեր համար նորից ճակատագրական օր է, ցենց ասած, դրա համար նորից հաղթեցի ռումինացի մարզիկին և մի տեսակ ավելի պատասխանատվությունը շատ էր սերիս։ Հրաչի մենամարտերին դուք ներկա լինում եք։ Երևի 90%-ով այո։ Յուրականչուր ծնող ինձ թվում է նա իր վրա կզգա այդ հարվածը, բայց ինչպես ասում են, աչքով չտամ, ինքը թեպետ եղել է և պարտություններ, բայց ինքը ընդունում է դա տղամարդկային ուրեն, գիտի, որ սա մրցաշարը, լինում են և հաղթողներ, և պարտվողներ, բայց ինքը ամեն դեպքում դեռ չի եղել, որ ասենք վատ ձևով պարտվի։ Հրաչ, անցնենք առաջ, այստեղ մեդալներն ենք տեսնում, խնդրեի ներկայացնես։ Ներկայացնեմ, սա ջյուջիցուի մրցաշար 2008 թվականի, որը դարձավ առաջի անգամ չեմպիոն և միևնույն ժամանակ բացարձակ կարգի չեմպիոն նույն օրը։ Նույն կրկնակի չեմպիոն դարավ 9-ին, նույնպես իր քաշային կարգում և բացարձակ քաշային կարգում, 10 թվականին սա իր քաշային կարգում և երկրորդ մրցանակը բացարձակ քաշային կարգում։ Սա կենտրոնում ջյուդոյի Հոլանդիայի ջյուդոյի չեմպիոն է։ Սա այս գոտին, որ կա 2004 թվականին խոշոր մրցաշարը բաց առաջնություն այս տեսակոշում Հոլանդիայի աշխարհի մասշտաբով նույնպես շահել է այս մրցանակը։ Օրինակ այստեղ կան ջյուդոյի, բարբի, ջյուջիցու, գրեպլինգի
MMA-ի տարբեր մրցաշարեր, սկսած 2000 թվականից մինչև 2011, այստեղ հնելից 2002-ն եմ տեսնում, որոշ Benelux չեմպիոն Եվրոպայի մասնակցել եմ, երկրորդ տեղ եմ ընկել, տարբեր հիմնականում առաջի տեղ եմ, բայց երկրորդ տեղով ճիշտ ասած ես միշտ ինձ պարտված եմ համարել եւ չեմ ուրախացել, բայց միշտ ասենք ասվել է որ Հրաչ, ինչ կցանկանաս այն մարզիկներին, ովքեր Հայաստանում զբաղվում են այս մարզաձևով։ Այն մարզիկներին Հայաստանում կցանկանամ ուժ եռամ, որ կարողանամ մեծ հաջողությունների հասնել։ Լավ, շնորհակալություն, հարգելի բարեկամներ, ձեզ հետ է Հոլանդիայում բնակվող MMA ոչի պրոֆեսիոնալ մարզիկ Հրաչ Օդարպինյանը եւ Հայաստանի կոմեկ ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ուկրասյանը։ Մինչ նոր հանդիպում։Հարգելի հերոսադիտողներ, Կամեկ Արմենիան ներկայացնող Գևորգ Ստեփանյանը Կամեկ Արմենիայի ընթացիկ մրցաշարերում 65 կիլոգրամ քաշային կարգում հաղթելով Լեռնային Ղարաբաղի ավանդական ուշու ֆեդերացիան ներկայացնող մարզիկին։ Այնուհետև ֆրանսիական Սավադ բրոնզկամարտի հայկական ֆեդերացիան ներկայացնող Հայկ Ադամյանին, որից հետո հաղթելով Հայաստանի ավանդական ուշու ֆեդերացիան ներկայացնող Մանուկ Նիկողոսյանին հանդիսանում է Կամեկ Արմենիայի Հայաստանի հավաքականի 10 լավագույն մարզիկներից մեկը։ Ներկայիս դրությամբ Գևորգ Ստեփանյանը Կամեկ Արմենիայում հանդես է գալիս մինչև 70 կիլոգրամ քաշային կարգում։ Պատրաստվում է միջազգային առաջնությունների։ Տեղեկացնենք, որ Գևորգ Ստեփանյանը կմասնակցի նաև Կամեկ Արմենիայի 2012 թվականի աշխարհի Գրանպրի առաջնությանը։ Կատարյալ մարզումները եւ մենամարտերում ունեցած հաղթանակները Գևորգին թույլ տվեց լինելու 2011 թվականի 70 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի համար առաջին մարզիկը։ Հարգելի հերոսադիտողներ, մենք չենք խնայում ոչինչ ձեր մարզական աշխարհին վերաբերվող հետաքրքրությունը բավարարելու համար։ Յուրաքանչյուր շաբաթ ATV-ին ցուցադրում է աշխարհի ամենաթանկարժեք եւ դիտարժան մրցաշարերում փայլող հայ մարզիկներին։ Հաջորդ հաղորդման ընթացքում ձեզ կներկայացնենք հայ պրոֆեսիոնալներից ամենաերիտասարդ մարզիկին՝ Ռաս Սարգսյանի մենամարտը։ Այնուհետև կտեղափոխվենք նրա բնակարանը։